Բարև ես Աստղիկ Սարգսյանն։ Մեր ձերկը պահում ենք Վիճահարույթ Զարգացումների Զարգերակին, նոր զինծառայության մասնաօրինագծով զինծառայողը հնարավորություն կստանա կարճաժամկետ ծառայել 24 միլիոն դրամ վճարելու դիմաց։ Նախագծի թերև դեմփաստարկները կներկայացնեն ռազմական փորձագետ Արմինե Մարկարյանը եւ ռազմական փորձագետ Կարեն Հովանեսյանը։ Շնորհակալ եմ հրավերն ունթանալու համար։ Եվ այսպես սկզբի համար խնդրում եմ ներկայացնել ձեր դիրքորոշումները Կոգմեկ թե դեմ։ Սկսենք դεςնից դիկին մարկարան։ Ահա։ Գիտեք, այս օրինակացին կարելի կողն լինել, կարելի դեմ լինել, միայն եթե այն դիտարկում ենք, ընդրում ենք, սա դիտարկում ենք որպես գործիք, թե դիտարկում ենք որպես նպատակ։ Եթե դիտարկում ենք որպես գործիք, եւ այդ գործիքը միջվաց է պրոֆեսիոնալ բանակի կայացմանը, պայմանագրային զինծառայության հավակարք առել գրավիչ դարձնելուն, միգուցե որոշ շդկումներով հանդերց այս օրինագիծը կարող է աշխատել ëntworum եթե ես սա դիտարկենք մենք որպես պილոտային ծրագիր այսինքն 10-15 տարի ժամկետ մեր առաջ դնենք եւ տեսնենք թե այս ընթացքում ինչպես է աշխատում ինչպիսի թերացումներ են լինում եւ գնանք շդկումների ուղիամբ այն ամեն այնից Հարության շրջան ու բավական մեծ է নেգատիվը այս նախագծի վերաբերյալ, քանի որ բավարար աշխատանք ոչ փորձագիտական հարցի հետ վստահեմ նայած է հետ եւ առասարակ, եւ ոչ հարության լայն շրջանակների հետ նախապես չի տարվել, որբիսի բարձ լինի, թե ինչպիսի մենք պաշտոնական հայցակ արքենք տեսնում ապագայում, ինչպիսի ռազմական, ռազմավարություն ենք տեսնում ապագայում եւ այս գործիքը Ինչ խնդիր է միտված լուծելու այդ հայցակարքի եւ ռազմավարչական շրջանակներու։ Շնորհակալություն, ներկայացրեք խնդրեմ ձեր դիրքորոշումը, պարոն Հովանեսյան։ Հիմնականում ես իմ դիրքորոշում եմ ասպիսին, որ ես դեմ եմ սրան, ինչի որովհետեւ իրականում, ինչպես իրավատարանը նշեց իմ ցուցակերը, առաջին հերթին ըը սա չի քննարկվել փորձակիտական դաշտի հետ արնվազան գոնե ես ու մը որ ճանաչում եմ փորձակիտական դաշտում հա դեմ եմ որովհետև նեղացած է դեմ եմ որովհետև նախագիծը vaťն է դեմ եմ որովհետև կարծես թե բանակը դառնում է առևտուր ի՞նչ դառնակը դառնում է բանակոն ցարայել է դառնում է առևտրի առարկա դրան եմ դեմ ինչ համար եմ ես ասում չի քննարկվել փորձակիտական դաշտում որովհետև եթե քննարկվեր ապա այսպես լայն հասարակության մեջ դուրս չեր գաса եւ նեգատիվը հասարակության կողմից այսպես չեր լինի եւ ընդհանրապես այս ամենի նկատմամբ չեր լինի այն ամենը այն բոլոր քննարկումները որոնք որ տեղի ունեսան որը որ ճիշտը որ ասեմ իմ սրտով չեր երբ որ քննադատվում է քննարկվում է բանակը եւ ընդհանրապես բանակի գործունեությունը դրա համար եմ ես ասում չի քննարկվի կնար, կնարկ, քրցագիտական դաշտի հետ եւ մեծ հաշվով պետք է ասեմ որ պետք է մենք զերծ մնանք ընդհանրապես ֆինանսը կամ ֆինանսով ճապել բանկի ծառայության շահագետները եւ ընդհանրապես շահագետային զին ծառայողին զինծառայողի արժեք դնել ֆինանսական ապարտականության եւս պետք է մենք սրանից զերծանանք հասկանալի է հիմա ուզում եմ հարցին նայենք հետեւյալ տեսանկյունից հասկանալի է որ բանկը ունի ընդհանուր գլոբալ զրակառուցման խնդիր սանիտարահիգիենայից միջև սպառազինություն որքանով է այս նախագիծը օգնում լուծել այդ խնդիրը խնդիրը այդուկամեն կարևոր հարցն եք բարձրացնում որ եթե հարությունը տեղյակ լիներ դրա մասին կարծում եմ մենք մի փոքր այլ դիսկուրս կցավալեինք այս օրինակցի հետ կապված տեսեք դուք նշում եք որ ֆինանսական միջոցներով չպիտի չափվի ծառայել կամ չծառայելը ես սրան այլ տեսանկյունից եմ նայում եթե իրապես այս նախագիծը տեղավորվում է խելամիտ բանակ օրինակ կոնցեպտի շրջանակներում ը ե... ոչ թե թողվճար են հարուստները։ Ա ոչ թե թողվճար են հարուստները, այլ թող մենք այն անձանց հասարակության քաղաքացիներին, ովքեր է, ի վիճակի են եւ ցանկանում են, որովհետեւ շատերը կլինեն, որ ի վիճակի են, բայց չցանկան avantջարել։ Ովքեր, ով ի վիճակի են եւ ցանկանում են վճարել, այդ մարդիկ նույնպես ունենում են իրենց ներդրումը բանակի կառացման մեջ։ Էս հատվածը նախադասության շատ կարեւոր է, որ իրենք ունենում են իրենց ներդրումը բանակի կառացման մեջ, բայց նորից որպեսզի մենք հասկանանք արդյոք սա այս գումարը հենց այն գումարն է, գումարի չափն է, կամ այս գործիքը հենց այն գործիքն է, որը pakasում է իཐիվս այլ գործիքների, որոնք միտված են բարձրացնել պրոֆեսիոնալ ծառայության գրավչությունը,それհամար պիտի մարակրկիտ ներկայացվի մեր պաշտոնական հայցակարգը։ Օրինակ մենք պիտի հասկանանք թե մենք ինչ մարտավարություն ենք ցեղում։ Մեզ մոտ ինչ է լինելու պարտադիր Ուրեմն ժամկետային ծառայությունը զուգորդված ակտիվ ռեզերվի սեգմենտի հետ եւ պայմանագրային, հա, սեգմենտի հետ։ Եթե սա այսպես է, ապա ça շատ լավ տարբերակ է, նույնիսկ երբ պարտադիր ծառայության սեգմենտը մասնակի է գործում, որով դա հնարավորություն է տալիս արդյունավետ եւ բավական գործուն կառավարել մարդկային ռեսուրսները։ Այո, երկրորդը, օրինակ, սա հնարություն է տալիս, որպեսզի մենք զինված ուժերի այդ համակցված, հա? Այսինքն միտվածի արդյոք այս գործիքը դրան, որպեսզի զինված ուժերի այդ համակցված մենք տարածքային ապահովության կոնցեպտը նայev ներդնենք եւ առաջ տանենք։ Այսինքն սրանք հարցադրումներ են, որոնց պատասխանները, եթե լինեն, մենք կհասկանանք, կարծում եմ, որ սա ամենայն փոքր գործիքներից մեկն է, որը միտված է բանակի կայացմանը։ Եվ նայվ այն շրջանակները, ովքեր պնդում են, որ սա լինելու է աղքատների բանակ, սրան այդես կատեգորիկ համաձայն չեմ։ Ինչու՞, որովհետև նորից, եթե դու կարողանում ես զինված ուժեր에 դարձնել այնքան գրավիչ, որտեղ հարգվում են զիվաց ուժերի անդամների մարդու իրավունքները, որտեղ կանադրական հարաբերությունները բարելավվում են, որտեղ արտաքին վերահսկողական մեխանիզմեր են գործում եւ խորթանական վերահսկողությունը արchnավետ ավտանգային համակարգի վերահսկողությունը իրականացնում եւ նաեւ գնում է փոքր պետությունների մասնավորապես կոնցեպտի վրա հիմնված զիվաց ուժերի վերափոխման, ապա դառնում է գիտեք մի շատ գեղեցիկ կապ բանակ, որտեղ որ մենք բոլորս կցանկանանք, որպիսի մեր երեխաները, մեր մտերիմները ծառայեն։ Բայց տեսեք, ծերասացից բխում է, որ այն մարդիկ, ովքեր այսօր պատրաստ են այդ 60000 դոլարը վճարել, որպիսի իրենց ավակը չծառայի, այդ հրաշալի panakum շատ հնարավոր է ուզենան որ իրենց ավակը ծառայի եւ հետեւաբար ամբողջ concept-ը փլվում է։ Դե տեսեք, այստեղ շատ կարեւոր է նայե որ այն շրջանակները, որոնք استեիչան 4.5 համից հետո զառացրվելու են, նրանք լինելու են ակտիվ ռեզերվում։ Այսինքն որ პარբերաբար նրանք զառավակների են մասնակցելու։ Աստված մի араս եթե ապաերազմական գործողություններ են լինելու նրանք պիտի մասնակցեն այդ ապաերազմական գործողություններին։ Այստեղ նորից հարց է ծագում։ Արդյոք կառավարությունը կարողանալու է ապահովել այդ ակտիվ ռեզերվի այնքան կենսունակ եւ գործուն մի մոդել, որ իրապես 4.5 ամիս ծառայած Հայաստանի Հանրապետության քաղաքացին պատրաստ լինի առաջացության պարագայում իր པարդը մատուցել հայրենիքի հանդեպ եւ մասնակցել ռազմական գործողություններին։ Ընթանուր առмам գուզնային դցել, որ Բոլոր այս արկղավորիչները իմաստ ունեն առասարակ դիտարկելու եւ քննարկելու եւ վելույցելու միայն մի դեպքում։ Արմատական լուսումների կոնտեքստ։ Եթե մենք գոնե գիտենք պաշտպանական հայցակարքը մեր ինչպեսին ենք պատկերացնում։ Հասկանալի է։ Խնդրեմ։ Ա արդյոք այս նախագիծը կօգնի լուծել բանակի արմատական վերակառուցման խնդիրը։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ, միգեր չի կարող օգնել։ Ահա ես փորձեմ կետ առ կետ անդրադառնալ։ Ուրեմն, մախի վառաչին ազդում է սա բանակի մարտունակության վրա։ Ի նաև մոբի մարտունակության վրա, որովհետև 4.5 ամիսը ամենակարճաժամկետ ամիսն է, երբ որը հազիվ կարողանում է Ա, զինվորին վայել քայլեր սովորել կամ չգիտեմ ֆիզիկական պատրաստականություն անցնել ուրք է մնաց ինքը դառնա հրետանավոր, բանիմացվրետանավոր, տանկիստ կամ մեկ այլ ռազմական մասնագիտություն ձեռք բերի։ Եվ մենք այստեղ շատ մեծ քննի ենք առաջացնում մոբի հետ, մո, մոբի մարտունակության հետ եւ հետագայում այդ նույն ակտիվ ռեզերվը շատ մեծ քննիներ է առաջացնելու մեզ համար, մենք ապրում ենք մի այն տարածաշրջանում, որտեղ որ ռազմական գործողությունները շատ հաճախակի են կրկնվում, այսինքն հնարավոր է 10, 20, 30 տարին մեկ ռազմական գործողություններ ունեն եւ կրկնվում են։ Այնպես որ պետք է մենք սա հաշվի առնենք։ Երկրորդը, երկրորդ փաստը այն է, որ մենք անընդհատ խոսում ենք, որ Հայաստանը համապետությունը սոցիալական երկիր է, բայց բանից բարձվում է, որ մենք սոցիալական խտրականություն ենք արդեն դնում եւ իրականում այն մարդիկ, ովքեր որ չեն ունում ճարայել եւ հնարավորություն ունեն չճարայելու, ճարայությունը չշարնակելու եւ կարողան են վճարունակ են, վճարում են եւ չեն ծառայում այսինքն սերմանի հենց հաջորդ ամենակարևոր հարցին ներեցեք որ ընդհատում եմ արդյոք այս նախագիծը եթե դառնա իրականություն սոցիալական բևեռացվածություն չի առաջանա ստացվում է որ աշխատները պիտի ծառայեն հարուստները ոչ դեքն մարկային հավանաբար կրկին ձեզ դիմեմ։ Նորից ես չի ուզենա հարցին այդ տեսանկյունից դիարկել, որովհետեւ եթե մենք գնում ենք բանակի վերակառուցումը, եթե կնում ենք պրոֆեսիոնալ բանակ ունենալու ճանապարով, եթե իրապես տեսնում ենք, թե պայմանագրային շին ծառայությունը ինչ ինչ-որսի առույտի բաժին պիտի իրականացնի, հա, առույտի բաժին պիտի իրականացնի, ուրեմն զիվացուժերում թե ոչ, ապա այստեղ գիտեք աղքատների բանակ կամ հարուստների բանակ կոնցեպտը կարծում եմ արդեն տեղին ուղակի չի լինում, որովհետեւ նորից ԱՀ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որոնք վճարունակ են եւ ունեն ցանկություն, որովհետեւ նորից կարող են լինել վճարունակ, բայց ցանկություն վջարուն չունենալ, բայց ունեն այդ ցանկություն եւ այդ գումարը մուտեն բյուջե, նրանք նույնպես ունենում են իրենց ներդրումը բանակի կայացման։ Իսկ այն քաղաքացիները, ովքեր որ չեն ունում ցանկություն ճարայելու, բայց վճարունակ չեն, ի՞նչ պետք է անեն այդ դեպքում։ Այսինքն մենք խոսում ենք մի խավի իրավունքների մասին, ant սա լույս խաղի լրացուցիչ նյութեր է։ Ես միանշանակ համաձայն եմ դեզ հետ։ Այստեղ մենք ի սկզբանե սոցիալական խտրականության կոմպոնենտը կա, բայց ամենևին չարամարելով սոցիալական խտրականության կոմպոնենտը, ես ուզում եմ որ պիտի մենք միշտ հիշենք, որ հետպատերազմյան Հայաստանը գտնվում է այបսի ճգնաժամային փուլում, երբ լուծումները նույնպես կարճաժամկետ հեռանը կարի համար ոչ միջնաժամկետ եւ ոչ երկարաժամկետ դրանք պիտի լինեն ճկնաժամային կառավարման համահույնչ եւ դրանով է նաե պայմանավորված այն որ ես նշեցի որ այս օրինագիծը կարող է լինել պილոտային ծրագիր 10 օրնակ 5 տարի է հաշվարկված, հա, առաջին փուլը, 5-10 տարվա կտրվածքով։ Մենք այս ընթացքում կկարողանայ գնահատում իրականացնել։ Օրինակ, քանի հայաստանի հարաբերական քաղաքացի ավելանում։ Ինչու եմ ասում, որ որովհետեւ շատեր այսօր եկեք ազնիվ լինենք, իրենց երեխաներին տալիս են օտարերկրյա քաղաքացիություն, որը որտե՞ղ անցինք չճառային։ Շատ երեխաներ, որոնք գտնվում են հայաստանի հարաբերությունից դուրս եւ ուզում են իրենց ապագան տեսնել երկրիներում սովորելով եվրոպական բարձակարք հաստատություններում, հա նանք հասկանում են որ ըստեյցյան բաղական երկար ժամանակ նանք չեն կարողանալու մտցցել հայաստանի հարապետություն։ Իսկ սա հնարավորություն կտա նայվ այդ երախաներին գալ, չորս ու կեսամից, հա, ծառայել, զորացրվել, գումարը մուծել, գնալ, սովորել, հետ վերադառնալ եւ ծառայել հանուն հայաստանի հարապետության բարօրության։ Ես նկատիուն եմ որ այդ սեգմենտի մեջ կլինեն եւ շատ հստակ ընդգծված սոցիալական խտրականության տարեր, կլինեն նաեւ առավելություններ։ Պարզապես կարծում եմ, որ այդ հատվածը օրինագծի թերի է։ Ձերանայման կարիք ունի։ Հรา վերաբերալ պիտի շատ հանրային դիսկուրսներ լինեն։ Իրավական առումով նաեւ ճապելյությունը, հա, լինի, ինչքանով է օնակ, ինչքանով չի ակասում այդ համանadrությանը, հա, կամ ինչքանով չի ակասում իրավական այլ կարգավորումերին։ Եվ դրանից էլ օգնական կա, բայց ընդհանրապես նախօթեին այո, այո, այո։ Պան Հովանեսյան, արդյոք պիտի սոցիալական հատրականության կոմպոնենտը պատճառ դառնա, որ ըստի ասենք, սա պետք է մերժել, մի կոգմննել, դենննել եւ, չգիտեմ, հաշվի առնելով նաեւ այն փաստը, որ պայմանագրային զինծառայողներ 2021-ից 22-ի զորակոչի ընդհացքում գրեթե չեն դիմել եսեն ծերագրին, եսեն ծերագրին։ Հա, այո, դա ի՞նչով է կարծես թե ճկնաժամային կառավարման գործիքը։ Գիտեք, միան սոցիալական, ընդունetta չի այստեղ այստեղ նաև մարտունակությունը որը որ ես չեշտեցի 4.5 ամսում մենք չենք կարող պատրաստել գրագետ հրետանավոր հնարավոր չի դա ֆիզիկապես բացառավ այս այդ ուչեպկա կոչվածը տևում է 4-5 հիմա հիմա ես անդրադառնամ ցց ընկերոջս այն մտքին պրոֆեսիոնալ բանակի հա մտքին իսկապես մենք հարկավոր է պրոֆեսիոնալ բանակ բայց թույլ ընբռնում կա պրոֆեսիոնալ բանակը դա բարձրտրվող բանակը չէ միայն պրոֆեսիոնալ բանակը դա ը գրագետ, կիրթ ինստրուկտորներով, ռազմական ինստրուկտորներով բանակն է։ Այսինքն, եթե մենք ուզենանք, շատ մեծ ցանկություն ունենանք, այո, իսկապես ունենանք պրոֆեսիոնալ բանակ, այն ժամկետային զինծառայողներով։ Եվ դրա հաշվին էլ նույնիսկ մենք կարող ենք կրճատել ժամկետային զինծառայության տարին։ Այսինքն, ժամանակա հատվածը Եթե որ մենք 1 տարվա ընթացքում կարողանանք ստեղծել իսկապես ռազմապես գիտելիքներով հարուստ զին ցառայողներ, այլևս իրենք չեն կարող իրենց հարկավոր չէ երկու տարի ծառայեն, 1 տարին իրեն ճաբավար արի։ Մենք պետք է բանկը դիտարկենք ոչ միայն աջակցության սկզբունքով կողմ եք, որ բոլորը ծառայեն 1 տարի։ Այդ դեպքում ֆինանսական ռեսուրսը որտեվս հայթայթել։ Վերջացնեմ միտքս եւ շարունակեմ, հա, ձեր հարցը եւ պատասխանը։ Այսինքն մենք պետք է բանկը դիտարկենք ոչ միայն աջակցական կառույց այլ նաև պետք է մենք բանակը դիտարկենք նաև ուսումնական կառույց կարևոր ռազմական ուսումնական կառույց Եվ չպետք է մենք անդադմ մտածենք, որ այդ 1 տարում պետքա զինվորը գնա, զենք բռնի, անդադմ ռազմական գործողությունների, այսպես պրակտիկայում, հա, ինքը այդ ամեն գործողությունները իրականացնի։ Եթե ես ճիշտ եմ հասկանում, ստացվում է, որ փաստացի այդ զինվորը, հարուստ զինվորը, այսպես ասած, վճարելու է որոշակի գումար, դրա դիմաց չի ստանալու այն հնտությունները, որ իրեն անդրաժեշտ են լինելու, արդեն պատերազմի ժամանակ գիրառելու համար, որովհետև միևնույնն է նաման մեր ռեզերվում եւ պատերազմի աստված միarasce պարագայում նրան Ներստ անցելու են բանկ, բայց այդ մարդը չգիտի ռազմական եւ ոչ մի բանի, եթե դերիկներին չի դիտաբերում։ Ինչպե՞ս կմեկնաբանեք։ Ես երևի ավարտեմ մյուս հարցը ու ներողություն եմ խնդրում ֆինանսական առումով, իսկ ով ասաց որ բանկը պետք է ինքնաբավ լինի, կամ ով ասաց որ պետք է պետությունը ձերքերելով ամիկոն քաշի եւ ասի բանկ դու քո հարցերը ֆինանսական հարցերը լուծի։ Պետությունը հենց նրա համար է, որ պիսի զբաղվի թե արտաքին եւ թե ներքին անվտանգային հարցերով եւ քնիներով։ Եվ եկեք ֆինանսական քննիք ները չբերենք, փաթաթենք բանակի վզին։ Ձեր մեկնաբանություն։ Այսպես է ձեր հարցադրումը, արդյոք 4.5 ամիսը բավարար է որպեսի՝ թվալ Հայաստանական Խաղաղապահ ծին կարողանա պատրաստին լ ռազմական հնարավոր գործողություններին։ Ժամանակը ցույց տվեց, որ 2-3 տարիներ եւ շատ ավելի տարիներն են բավարար չէին։ Ինչու՞, որովհետեւ մենք շատ կտրվում ենք առաջադեմ առաջանցիկ նորարական տեխնոլոգիաների վրա հիմնված բանակի concept-ից եւ շեշտը դնում ենք մարդկային ռեսուրսի վրա, հա? Այսինքն մենք չգիտես ինչու կարծում ենք, որ եթե երեխան գնաց բանակ, ապա սա բավարար է, որպեսզի նա արդեն լինի պատրաստ հնարավոր ռազմական գործողությունների։ Հետևաբար, այստեղ ժամկետը չի, խնդիրը ըստ իս Ընդհանուր ձեր ասած գաղափարի է, դա համաձայն եմ, բայց այստեղ քննիրը ժամկետը չէ։ Այստեղ քննիրն այն է, թե այդ 4.5 ամիս հետո ինչպիսի ցորցիկ է նախատեսվում, որովհետեւս ակտիվ ռեզերվի սեգմենտը լինի իրապես ակտիվ եւ ցորցում։ Այսինքն, ինչպիսի հավելյալ ցորցիկ, որը կմիանա այս մի ցորցիկին, հետո քմիան ամեկ այլ գործիքի եւ ընդհանուր առմամբ կտեղavorվի մեր պաշտպանական հայցակարգի։ Հետո 4.5 ամիսից հետո պիտի լինի խիստ արցունավետ, դա է, ուսումնասիրել։ 4.5 ամսից հետո պիտի բարբերա բալինեն վարժանքներ եւ պիտի նաեւ գիտեք այդ վարժանքները չլինեն սուտ ձևական բնույթի։ Այսինքն 4.5-ից հետո քաղաքացին զորացրվում է, նա պիտի իմանա, որ ինքը օրինակ պիտի մշտապես մասնակիտանա հրետանավոր օրինակ լինելու համար։ Եվ par beraber երամսյակը 1 քառամսյակը 1, դիդեմ ինչքան կորոշվի, հա։ Այս գործընթացները պիտի, ինչպես դուք նշեցիք, ուսումնական գործընթացները պիտի լինեն։ Այնքան այսպես շոշապելի, որปիսի այո, մենք ասենք, մենք ունենք ակտիվ ռեզերվի սեգմենտ։ Եվ այս սեգմենտը արայեսցիան պարագայում համակցենք պայմանագրային պրոֆեսիոնալ զինվորական սեգմենտի հետ եւ պարտադիր ժամկետայինների հետ։ Նրան Եթե զինծառայողը ունի հնարավորություն 60 հազար դոլարին համաշխտրամ վճարել զինծառայությունից հուսափելու համար, արդյոք չի կարող նա գտնել որևէ կոռուպցիոն սխեմա վարժաններից նույնպես հուսափելու համար։ Կոռուպցիոն սխեմաներ կարելի է գտնել միշտ միշտ կալի գտնել կարևորը որ համակարքային չլինի կորոպցիա որովհետև չկա որևէ երկիր չկա նույնիսկ որևից այս կազմակերպություն որտեղ կորոպցիա չկա ի վերջո պիտի խոսենք համակարքային կորոպցիայի մասին այս ընթացքում այս օրերի ընթացքում մի քանի հարցազրույցեր եմ ունեցել պրոֆեսիոնալ զիվորականների հետ անդրադառձել եմ այս թեմայով եւ եթե բոլորը անքտիք խոսում են մի բանի մասին որ այն քաղաքացիներով ովքեր իրապես ուզում են որպես իրենց երեխաները չծառայեն նրանք գտնում են բազում անթիվ անհամար միջոցներ ընդդուք քաղաքացիությունը փոխելուց, ուրեմն տարբեր տեսակի հիվանդություններ գտնելուց, հա, մենք բոլորս էս հարության մասնիկն ենք, բաղկացուցիչն ենք։ Պարոն Հովանեսյան արцоգած նախագծոկ օգնին նվազեցնել կորոպցիոն ռիսկերը, թենթակառակ ավելացնել դրան կամ գցել նոր կորոպցիոն ռիսկի պատուհան կբացի, որով հետևի վերջում օթում կախված լուրերի համաձայն մոտավորապես 20000 դոլար գումարով հնարավոր է։ Սինց առացունից ազատել, այս դեպքում պետությունը առաջարկում է 60000-ի դիմաց կարճաժանք դարձնել ցինց առարությունը չի գտնվի որևէ պետական чиновник որը կասի եկեք ես այդ առարությունը կմատուցեմ շատ ավելի շան 200000 Այս իրականում սա կոռուպցիայի վրա չի կարող ազդել, հա, այս ամեն ինչի վրա չի կարող ազդել մի պարզ պատճառով։ Ես ունեմ այլ տվաբանություն։ Դուք ի՞նչ եք, անցած արդեն հակառակ ճամբար։ Ես եմ ցանկաբացություն ասեմ, ոչ թե հակառակ ճամբար, պարզապես իրականություն ավելի մոտ իրականությունը գնանք, որ մենք բախվենք այդ այդ խնդիրներին, որ մենք օրենքի իրարության մեջ չդնելուց հետո չբախվենք հանկարծ։ Այդ այս ամբողջ մտավախությունը։ Մարտիկ ի՞նչ են անում միջև որ բանա՝ տա երեխան դառնում է զորակոչային, հա, այդ տարիքին հաշվառման տարիքին, իրենք եր, Հայաստանից դուրս են հանում 12, 11, 12 տարեկանից հայաստանից, հայաստանից դուրս ենանում։ Կոնկրետ անմեն Ռուսաստանի դաշնություն ծախսում են ը, մի 10000 դոլարի կարգի ու վերջ երեխան այլևս Հայաստանի հանրապետության քաղաքացի չի եւ ինքը այլևս չի ծառայում Հայաստանի բանակում, Ռուսաստանի բանակում ծառայում է չակերտներով ծառայում է այնտեղ կամ չի ծառայում։ Ինչպես <դդդ> որ հասել լույսը։ Ինչ-որ կարծես թե պատուհանը եւս փակվեց, երբ տեսնում եք որ ռուսաստանը ապա տերազմական իրավիճակում է, կոնկրետ այս ադխան, Ես դες կարող եմ վստահորեն <դդդ> ասել, որ հենց այս ժամանակահատվածում մարդիկ այնտեղ իբրև թե ծառայում են, բայց իրականում տանն են։ Ինչպես որ այդ ապա տերազմական իրավիճակը չի փերկել։ Ինչ չեմ ուզում ասեմ, որ 10000 դոլարը ուրիշ թիվ է, 60000 դոլարն ուրիշ թիվ է եւ այնպես որ այստեղ կոռուպց Եթե կոռուպցիա կամ մնում է, եթե չկա, կոռուպցիան հաստատ մնալու է այդպես որ չեն կարող ասել, որ սա արեցին կոռուպցիա վերացնելու համար։ Եթե մենք ուզենք իրականում կոռուպցիա վերացնենք, ես մեկ այլ լավ որենք կարող եմ առաջարկել՝ վստահենք գործընկերս եւս որոշակի վերապահումներով համամիտ կլինի, որտեղ ես կատեգորիկ եմ այդ հարցերում։ Ընդունում ենք օրենք, որ ովքեր որ չեն ճարել, պարտադիր ժամկետային ծառայություն չեն անցել, իրենք բարձր պաշտոններ չեն զբաղեցնում կամ ընտրովի պաշտոններ չեն զբաղեցնում։ Թքած այդ իրավունքների վրա, եթե այդպես է, եթե մենք ուզենք կոռուպցիայի բանկ այդ իսկապես կոռուպցիոն սխեմաներից։ Կարծիք եմ դա իսկապես աշխատի, արդյոք մարդիկ չեն ընդրի որ իրենց ցավակը չծառայի, բայց աշխատի մասնավոր սեկտորը, միջճարտս մասնավոր սեկտորը ավելի բարձր են բարձատրում։ Սակայն աշխատի թե՞ ոչ։ Եկեք, միևնույն է, anything of course, իսկ սան է, դրամադրված են նրան, որ իսկ իրենց ցավակը չծառայի, նրան գտնելու են զարտուղի բազում ճանապարներ, որով իսկ իրենց ցավակները չծառայեն։ Հետո աբար մենք այսպես պիտի շատ չմասնավորեցնենք այս խնդիրը։ Մենք առավել համապարփակ պիտի նայենք եւ նորից պիտի հասկանանք, որ ապատականի արժինավետ կառավարման սկզբունքները շատ լավ ban են եւ դրանց պիտի հետեւել։ Երբ դրանց վերաբերյալ կամարան կա, դրանց նկատմամբ կամարան կա, հարային դաշտում ունենում ենք այն, ինչ ունենք։ Որովհետեւ եթե լիներ օրինակ ապատականի արժինավետ կառավարման դախանցիկության սկզբունքը մենք առնվազն այսօր պիտի տեղյակ լինենք, թե ինչ-որսի պաշտպանական հայեցակարգ ունենք։ Եթե մենք ունենայինք ավանդական ոլորտի արժունավետ կառավարման հաշվետվողականության սկզբունքը, առնվազն 3 օր առաջ արդեն հազgain ժողովը պիտի հարային լսումներ հրատապ թեմաներով քննարկումներ աներ բիտի լինեն գիտեք նաև կառավարության կողմից կառավարությանը դիմեին հարց պատասխանով գրավորի բանավոր այսինքն խորտան այստեղ մեծ առնելիքներ անելու իսկ քանի որ էս ամենը տեղի չունենում մենք դե նա ու մեք հատվացային ֆխնդրի վրա որտեղ կորում է գլոբալ այն ամեն հիմ հիմնակтак խորքային ֆխնդիրը հետեւաբար պիտի որդորեմ որ պիսի որքան էլ որ դժվար է ռազմավարական հաւթակցություն իրականացնել հիմա պատկան մարմինները մեկոր շուտ հնարավորինս փորձեն ներկայացնել թե Ինչ գործիք է Իրենից ներկայացնում այս օրինագիծը Ինչին է միտված միայն հիմնավորումը գիտեք բավարար չէ այս հիմնավորումը բավարար է ական պաշտոններ զբացնող անձանց համար, բայց հանրության եւ ուրցագիտական շրջանակների համար դա չի կարող լինել հիմնավոր, այնտեղ շատ թերություններ կարելի է գտնել, որպես հիմնավորում, եթե դա մեր амаրի հիմնավորում, այո։ Դա այս բայինն էլ կարծես թե հանրային քննարկման փուլում է, այսինքն որինակից է դերօրենքի չի վերածվել, բայց ընդհատումն դուք նկատի ունեք նախքան։ Գիտեք, հարային, գիտեք, խնդիրը որն է որ, հարային քննարկումը պիտի լինի համակարգված։ Այսինքն հարային քննարկման համար համակարգեր գոյություն ունեն, համանadrության նույնիսկ ամր այդ համակարգերին ինչու է լուսում խորթանական վերահսկողությունը։ Որտեղ խորթանը ունի առրելի մեծ գործառույթ՝ ապատանգային օր մեն հարց ու պատասխանների հարցադրումներ անել քաղաքացական հասարակության փորձագիտական հանրույթի ներկայացուցիչներին կարող է հրավիրել հրատապ թեմաներով խորթանական lesումներ եւ այլն հասկանալի պարոն հովանեսյանը ստացվում է որ պրոֆեսիոնալ բանակին կողմեկ բանակի վերակառուցմանը կողմեկ դուք նույնպես որքան հասկանում եմ այս հարցում տարաձայնություններ չունենք а байтс темик որովհետեւ այդ գումարը վերծվի հարուստներից այդ դեպքում խնդրում եմ ցույց տվեք այլ ուղի ինչպես resource finance hide title այդ բանակի կազմավորման վերաձևման համար ահ շատ այսպես ընտարծակ է հա թեման եւ դժվար թե կարողանամ ես 1 2 բառով ասել բայց ես կշեշտեմ մի քանի կարևոր ուղղություններ որոնց միջոցով կարող ենք իսկապես ֆինանսական ռեսուրսներ ապահովել բանակ առաջինը դա հենց ռազմարտунабеրության զարկ տալն է ռազմարտунабеրություն ասելով ես նկատի ամենավին նկատի ունեմ հերթիրներ կամ մեծաթիվ զանգին ամատեկներ արտադրելա տարբեր տեսակի արբերտեսակի սկսած ռադիոընթունիչներից վերջահասաս նույն աթերեսներով տարբեր տեսակի եւ մենք կարող ենք իսկապես ռազմարտունաբերության զարկ տալու որոշակերին թեթեվացնել բանակի ծախսերը եւ մնացած բոլոր դեպքերում եւս բազմաթիվ են իսկապես բանակը շատ ծախսատար է ոչ միայն ծախսատար է այլ նաեւ բանակում գնացած գումարը այլևս հետ չի գալիս չի վերադառնում այնտեղ հնարավոր է որ մի իր բոլորովին նոր բայց ինքայլևս բարեհամբարոս մաշված է այս տեխնոլոգիաներով զարգացող աշխարհում ինքը հնարավոր է որ այլևս հին է ինքայլևս չի օգտագործվում չի գիր առվում կամ մեր սպաները սպայական կազմը շատ լավ զարգացած է գիրտ հա գրագետ իրանց գործին բանիմաց բայց չեն գնում դասընթացների, չեն գնում վերապատրաստումների եւ իրենք այլևս դառնում են այս զարգացող աշխարհում անգործունյա եւ չեն կարողանում գործողություններ իրականացնել հարում պաշտաճի։ Դրա համար իսկապես հարկավոր են ֆինանսական ռեսուրսներ, բայց նորից եմ ասում, չպետք է բանակը դասնել առևտրի առարկա, չպետք է բանակում Ծառայել առավել եւս դառննել արևտերի առարկա եւ դա ասել օրինակի համար ուղում են նորից բանակ։ Ոչ, բացի այս ամենը ինչ որ մենք քննարկում ենք, նաեւ գույություն ունի մի բան։ Գույություն ունի բանակի նկատմամբ հասարակական վերաբերմունք, գույություն ունի հայ հայրենիքի նկատմամբ вороշակի պարտականություններ, որը որ հենց բանակում ծառայելն է, ծառայելով է դրսևորվում։ Այո, համաձայն եմ, որ գործընկերոջս այն մտքի հետ որ այո, որ գումարը տալիս որոշակի ինքն էլ եմ մասնակից լինում, բայց ինչ են նշանակում դա։ Այսինքն, եթե ես չունեմ գումար, չեմ տալիսին worth-ին, որպեսզի ազատվի եւ գանստին կողքը կամ իմ մնացած գործերը անի եւ ինք այդ երկու տարվա ընթացքում 60-ից 600.000 դոլարի ավելի շատ օկուտից կբերի, կկկ, բայց այն նույսը որ ունի, տալիս եւ ազատում, վերումստի 3 երեք կողքը։ Այսինքն, կրկին ոնց որոնց էլ ուզենք թե չուզենք, մենք կրկին գնում ենք սոցիալական դաշտ չի վերջո գնում ենք բանկի ընկալման փոփոխության դաշտ, որը ոչ շատ վտանգավոր է։ Ահա։ Եզրակացակի չխոսքի հնարավորություն դիքեն մարկան։ Ուրեմն հնարավորինս կարճ եթե ողանուկս բարվում։ Բանկի նկատմամբ հասարակական վերաբերմունքը իրապես շատ կարևոր է, բայց միայն բավարար չէ, որ այդ բանկը պիտի լինի կուռ մեխանիզմ, կուռ համակարգ, որտեղ ժողովածույցի ճշկտությամբ պիտի աշխատեն բոլոր համակարգերը և հայցակարքերը, և ռազմավարությունները, և մարդու իրավունքները, և hard mass-ը եւ soft mass-ը, հա։ Գործիքներ պիտի փնտրել, որ նոր գործիքներ, այդ գործիքները կարող են լինել ցավոտ, կարող են լինել տհաճ, հա։ Բայց միշտ պիտի հիշենք, որ մենք հիմա գտնվում ենք ճգնաժամային իրավիճակում եւ ճգնաժամային կառավարման դրամաբանցի պիտի շարժվենք։ Մի եւ նշ ժամանակ մեկ օր շուտ կարծում եմ, որ պիտի ներկայացվի մեր պաշտոնական հայցակարքից առնваզան այն հատվածները, որոնք բաց են boron գաղտնիություն չեն բառնակում որբիսի հանութալայն շրջանակները կարող են հաս կարողանան հասկանալ թե այս գործիկը ինչին է միտված եւ դուրս կան աղքատ կամ հարուստ բանակ ունենալու խոսքից։ Շնորհակալ եմ։ Զինծառայության մասին նոր վիճահարույց օրինագիծը քննարկեցին Կրազմակա հանձնաժողովի դարմինե Մարկարյանի եւ ռազմական փորձագետ Կարեն Հովանեսյանի հետ։ Շնորհակալ եմ, հանդիպենք։